Amen. Զգույշ դերուք, մի արհամարիցեք, ըստ մի փոքրականաց այս անել, ասեմ ձեզ, զիհրեշտակ նոցահեր կինս, հանապազ տեսանեն սերես, հորի մով, որ հետ ինձ է։ Զգույշ մնացեք, որովհետև այս փոքրիկներից որևէ մեկին չգայթակղեցնեք, քանզի նրանց հրեշտակը, որ երկնքում է, ամեն օր տեսնում է իմ հոր երեսը, որ երկնքում է։ Սիրելի հավատացյալ հայրենիք, Մատթեոսի ավետարանական այս հատվածը մեզ պարզապես թաբութիան կոչ է անում։ Մենք ամեն ժամ, ամեն վայրկյան պարտավոր ենք ստապորեն մեր շրջապատում, մեր մերձավորների, հարազատների և ամեն մեկ անձ մարդու հետ շփվելիս կարողանանք այնպես վարվել, որպեսզի երբևէ տիրոջ այս զգուշացումը մեզ վրա չհասնի, չլինի թե մենք որևէ պահի փորձենք արհամարել Աստծուն հավատավոր զավակներից որևէ մեկին, քանզի իրապես ամեն մեկ քրիստոնյա, ամեն մեկ Աստծուն հավատացող ունի իր պահապան հրեշտակները, որ երկնքում ամեն օր կանգնում են Հայր Աստծո առջև և ներկայացնում են այն ամենը, ինչ որ տեսել և արձանագրել են մեր մեջ այս երկրի վրա։ Սիրելի հավատացյալներ, ուրեմն վստահ լինենք, որ մեզանից յուրաքանչյուր ոք պարտավոր է հարգել իր դիմացին, հարգել և սիրել իր նմանին, մարդ արարածին, և վստահաբար Տերը տարբեր ավետարանական հատվածներում, երբ խոսում է այդ մասին, հատուկ նաև հավելում է, թե տիրոջը հավատացող մանուկներին, երեխաներին կամ լայն իմաստով որևէ քրիստոնյա Աստծո զավակի։ Սիրելիներ, մենք եթե մեր առջև ունենք հեթանոս որևէ մեկին, մեր առջև ունենք որևէ մեկ այլակրոն անձնավորության, որ չի դավանում Հիսուս Քրիստոսին, չի դավանում Սուրբ Երրորդությանը, նման դեպքերում կարող ենք ինչ որտեղ նրանց քայլերը պարզապես արհամարել։ Մենք բազում դեպքեր ունենք, երբ օրինակի համար Երուսաղեմ քաղաքում, բազում անգամներ հրեաների այդ անաստված ժողովրդի կողմից, ովքեր ամեն բան տեսան Աստծո ձեռքով իրենց մեջ կատարված և այդ ամենով հանդերձ պարզապես ուրացան տիրոջը Աստծո միացին զավակին, մինուճար զավակին, նույն այդ աստվածամեր ժողովուրդը այսօր բոլոր քրիստոնյաներին հանդիպելիս թքում է, ծաղրում կամ պարզապես պիղծ համարում իր առջև կանգնած կամ պարզապես ճանապարհին անցնելիս որևէ քրիստոնյայի։ Եվ այդ քրիստոնյան, տեսնելով այդ արհամարանքը, պարզապես այդ անարգանքը կարող է արհամարել, որովհետև իր առջև կանգնած է Աստվածամեկ, Աստվածամեջ մեկը, որին եթե նույնիսկ հարկ լինի պարտավորենք մեր հավատքը, քանզի ամեն մեկ քրիստոնյա հավատացյալ իր մեջ Քրիստոսին է կրում և պարտավոր է տիրոջ պատիվը բարձր պահել։ Եթե անարգանքը իր անձի, մեր անձի հանդեպ է, այն պարտավոր ենք ներել, սիրել, սակայն եթե անարգանքը մեր հավատքի
մեր Աստծո եւ մեր եկեղեցու հանդեպ է, կարող ենք մարտնչել, պայքարել հանուն ճշմարտության, հանուն մեր հավատքի։ Սակայն ինչու է շեշտվում հավատացյալ զավակի, այսինքն զգուշացվում է, որ եթե դիմացինդ քո եղբայրն է, նա ով քրիստոնյա է, նույն քո տիրոջ զավակը, որին իրավունք չունես արհամարելու։ Սիրելի հավատացյալներ, մենք իրապես մեր եղբայրների մեջ, մեր շրջապատում ամեն մեկին պետք է դիտենք որպես Աստծո զավակ, իր մեղքերով, խնդիրներով, սխալներով հանդերձ, մարդկային այն ողջ տկարությամբ, որ կարող է մեր դիմացինը արտահայտվել, որևէ սխալ կամ հանցան կատարել։ Այդ դեպքում պարտավոր ենք նիրել, ներել և ոչ արհամարել։ Պարտավոր ենք այդ պահին մեզ առավել տկար, առավել խոնար համարել, առավել ցածր մեր դիմացինից։ Եթե խոնարհեցնենք մեր անձերը, վստահ եղեք, որ Աստված իրապես կբարձրացնի և առավել պատվի կարժանացնի։ Ուրեմն խոնարհությունն է, որ այսօր անհրաժեշտ է քրիստոնյա եղբայրների միջև, խոնարհությամբ, հնազանդությամբ և սիրով, որ կարող են համատեղ կյանք ունենալ, կարող են պարզապես մարդկային փոխհարաբերությունների մեջ ուղղակի տիրոջ հարկը, պատիվը բարձր պահել։ Սիրելի հավատացյալներ, չմոռանանք, որ Տերը մեզանից հենց պահանջում է, թե նրանով կհամարվեք Քրիստոսի իմ զավակներ, Աստծո զավակներ, եթե սիրեք մեկ-մեկու։ Եվ եթե իրապես մեր կյանքում մենք չենք կարող սիրել մեր եղբորը, մեր ընկերոջը, մեր դիմացինին, որ նույն տիրոջ պատկերն է կրում, որ մեր եղբայրն է, մեր նման մեկը, այդ դեպքում ինչպես կարող ենք սիրել մեկին, Աստուն, որին չենք տեսել, չենք տեսնում, և վստահաբար այդ դեպքում կեղծ կլինի մեր հավատքը, կեղծ կլինի մեր սերը Աստծո հանդեպ։ Սիրելի հավատացյալներ, Քրիստոս իբրև ճշմարիտ հովիվ, իր ողջ կյանքի ընթացքում փաստեց, ապացուցեց այդ մեծ սիրո ձգտումն ու կարողությունը մարդ արարածի համար։ Իբրև կատարյալ մարդ մեզ նման և ճշմարիտ հովիվ այդ սիրո համար օրինակ ծառայեց, և այսօրվա ավետարանական հատվածում խոսում է նաև հենց այդ մասին, թե ճշմարիտ հովիվը իր 100 ոչխարներից եթե որևէ մեկը պակասի կամ կորչի, պարզապես պարտավոր է թողնել 99 ոչխարներին սարի վրա և գնալ փնտրել և գտնել այդ մեկին։ Եվ վստահաբար ասում է, թե երբ վերադառնա, արդեն առավել կծնծա ու ուրախանա այդ մեկի համար, որ գտավ, քան այն 99 ոչխարների համար, որոնք կային։ Սիրելի հավատացյալներ, այդ կորուսյալ ոչխարը կարող է լինել մեզանից յուրաքանչյուր ոք։ Մենք մեր մեղքերով, մեր սխալներով, մենք ամեն վարկյան մեղանչելով կարող ենք մոլորվել, Աստծո ճանապարհից շեղվել, հեռանալ և մնալ այդ մոլորության մեջ։ Եվ այստեղ է աստվածային այդ վեհ սիրո կարևորությունը, որ մեկ փոքր նշույլ պետք է ունենանք մենք նաև ինքներս մեզանից յուրաքանչյուր ոք։ Լինի պարզապես եկեղեցու սպասավոր, հոգևոր հովիվ, թե շարքային որևէ մեկ անձ,
Այդ սիրո արտահայտությամբ է, որ ապացուցում է իր ճշմարիտ քրիստոնյա լինելը, հոգևոր հոյիվն էլ ամեն վարկյան իր առջև ունեցող շատ բազմաթիվ հավատացյալ զավակներին թողնելով երբեմն պարտավոր է այդ մեկ մոլորյալի ետևից գնալ, հնդրել, գտնել և կանչել աբաշխարիքյան։ Ամեն հնարավորին բան ստեղծել պայման, որպեսի այդ զավակը մոլորությունից դարձիգա։ Ճանաչի տիրոջը, քայլի տիրոջ շավիղներով և կարողանա արքայության հավիտինական կյանքի որդեգիր դառնալ։ Սիրելի հավատացյալներ, իրապես, ինչպես Մատթեոս ավետարանիչն է ներկայացնում, միթե մեզանից որևէ մեկն իր հարազատին, իր զավակին չի գնապնդրելու, միթե ճշմարիտ հովիվը չի թողնում 99-ին և գրում այն մեկի հետևից, որ աբաշխարության կարիք ունի, որ դարձի կարիք ունի, քանզի նրանք, ովքեր որ արդար են, նրանք, ովքեր որ խնդիր չունեն, մեղքերից զերծ են կամ պարզապես կարողանում են իրենց աղոթական կյանքով ճիշտ ապրել, նրանց մասին այո հոգում ենք, սակայն պարտավոր ենք առավել հոգալ այն մեկի համար, որը որ առավել կարիք ունի դարձի, առավել կարիք ունի Աստծուն ճանաչելու, դեպի Տերը երեսով դառնալու և իր թիկունքում թողնելու ամեն մեղք, ամեն հանցանք, քանզի մեր երկնավոր Հայրը, որպես ճշմարիտ Հայր, ամեն վարկյան անարակ որդու առակի օրինակի համաձայն պարզապես երկաված պատրաստ է ընդունելու իր մոլորյալ զավակին, պատրաստ է ընդունելու այն անձին, այն զավակին, ով կարող է, իզորու է, իր մեջ ուժ ունի պարզապես ճշմարտությունը բացահայտելու, հայտարարելու, թե Տեր, Հայր, մեղանչեցի երկնքի և քո առաջ, և այլևս արժանի չեմ քո զավակը լինելու։ Ահա այս անմեղ բացահայտման, անմեղ ինքնաճանաչման և ինքնաբացահայտման դեպքում է, որ մեր երկնավոր Տերը ընդունում է գրկաբաց մեզանից յուրականչուրին, երբ մենք հեռանում ենք մեղքից, երբ վերադառնում ենք մեր տիրոջ դիրքը այդ զղջման արցունքով աբաշխարության։ Եթե չկա արցունք, չկա զղջում, աբաշխարությունը չի կարող կայանալ։ Այդ արցունքն է, որ լվանում է մեզ, մաքրում մեր մեղքերից, ինչպես նույն տաք ջրով լվացվում է ամեն կեղտոտ լաթ, և նույն այդ ջերմության ամոթի կրակով է, որ մաքրվում է մեր անձերը, քանզի զղջումը առանց այդ սրտի մղկտոցի, առանց ամոթի չի կարող մաքրել տվյալ անձին։ Սիրելի հավատացյալներ, ուրեմն մեկ անգամ ևս առիթ ունենք մտորելու ինքներս մեզ քննելու, գիտակցելու, որ իրապես, եթե մեր մեջ գտնում ենք մեկ սխալ, մեկ հանցանք, պարտավոր ենք այն մեծ վստահության, որ մեր առջև ունենք ճշմարիտ ծնողի, մեր տիրոջն ու փրկչին, ուրեմն դառնանք դեպի Տերը զղջումով, աբաշխարությամբ և ներման ակնկալիքով, դիմեն տիրոջը և վստահ լինենք, որ Տերը գրկաբաց պետք է ընդունի մեզ։ Սիրելիներ, երբեմն մենք չենք պատկերացնում, որ իրապես Տերը, որպես ճշմարիտ հովիվ,
ամեն վարկյան ձերքը երկարած, կարծես մի տեսակ ժայռի ծեպից կախված, ուզում է վեր բարձրացնել, հրկել իր մոլորյալ գարմուկին։ Եվ եթե այդ գարմուկը, որ մոլորված է, և ներքևում այդ փոսի մեջ է, չբարձրացնի կամ որևէ կերպ չմոտենա տիրոջ ձեռքին, այդպես էլ կմնա այդ խավարի մեջ, կմնա մոլորության մեջ։ Մենք մեր կյանքում պարտավոր ենք երբեմն, նույնիսկ հաճախակի, ընդառաջ գնալ տիրոջը, քանզի Տերը ամեն վարկյան պատրաստ է մեզ օգնելու։ Մնում ենք ընդամենը, որ մենք դառնանք դեպի Տերը, ձեռք մեկնենք, կարչենք նրա ձեռքից, և Տերը մեզ պիտի հանի այդ փոսից, այդ մոլորությունից։ Ուրեմն, սիրելի հավատացյալներ, այսօր որպես հավատավոր քրիստոնյաներ հավաքվել եք այստեղ Սուրբ և անմահ պատրաստի մատուցելու։ Այս սրբազան պատրաստի ընթացքում վստահաբար ձեր մտորումներն ու աղոթքներն ունեիք, որոնք դրեցիք Աստծո առաջ, խնդրանքներ, աղերսներ, առաստված, և վստահաբար, եթե ունեք հավատք առաստված, ճշմարիտ հավատք, ուրեմն այդ հույսով ու հավատքով կստանաք այն, ինչ որ հավաքում եք, այն, ինչ որ նպատակ ունեիք, և Աստված այդ ամենը պիտի տա ձեզ։ Մենք սիրելիներ, մեր նմանին սիրելու դեպքում է, որ իրապես կկարողանանք ներել և արհամարանքի փոխարեն սիրել և այսպիսով արժանանալ Աստծո մեծ սիրուն։ Թող ուրեմն այս մեր արժանի գործերը տեսնեն տիրոջ հրեշտակները, որոնք ամեն վարկյան կանգնում են ամեն օր տիրոջ առջև, նրա երեսի առջև, և ներկայացնում են մեր գործերը։ Եվ թող որևէ մեկ սխալ կամ հանցանք չունենան ներկայացնելու, որպեսզի այն բարի գործերը, որ կատարեցիք, այն բարի քայլերը, որ ունեցաք, այդ բարին միայն տիրոջը ներկայացվի, և այսպիսով արժանի ժառանգորդը լինեք հավիտենական կյանքի։ Տիրոջ սերն ու խաղությունը թող ուղեկցի մեզ ամենքից, այժմ և միշտ, և հավիտյան, հավիտենից։